Նասկիներով թույն պրիչոսկա եւ get ready with me։ Ոնց հասկացաք, գիշերը այնքան քնահարամ եմ եղել, գուլպաները ոտքերիս հագնելու փոխարեն գլխիս եմ հագել։ Բայց թե ինչա վերջում ստացվում, ես միանշանակ գոհ եմ մնում։ Ահա, ինչ վատ ա, որ տալիս ենք ավիրում ենք մազերներս այդ ֆեներով թանկանոց։ Լավ, մի հատ եկեք թազա լուքերս էլի փորձենք, ուզում եմ ես նոր ոճի մեջ ինձ տեսնեմ, old money եք, չէ՞ ասում։ Ես առհասարակ լեն, լփոշ, սպորտային բաներ եմ սիրում, բայց նենց այս ոճի մեջ էլ վատը չեմ, բայց այս շալվարը մի տեսակ դուրս չի գալիս, եկեք ամեն դեպքում այս ջինսը հագնենք։ Իսկ դուք անպայման գրեք էլի որն էր ավելի լավը։ Էս իմ չսիրած բոթասն ա, ուղղակի մուգ գույնը, հետը էս ա սազում, նասկիներս լավն ա, չէ՞ ասեք։ Էնպես ա, որ դժգոհ չեմ, բայց եկեք մի հատ արդուզարդ տնենք։ Մեզ զգանք հարուստի կնիկ։ Հատուկ եմ էլի ես մեծ ու դոդոշ մատանիները վերցրել, որ ավելի ճչացող տեսք ունենա։ Չենք մոռանում, որ ես կռուտայա ձևչկա եմ եւ դնում ենք այս ակնոցը։ Եվ իհարկե վերջնականապես կռուտոյ լինելու համար կհագնենք այս գվենիկի կոժից կուրտկեն։ Ես աշխատավոր մարդ եմ, այ մարդ չեմ կարա այդ պուճուր սումկեքի մեջ ինչ-որ բան տեղավորեմ։ Դրա համար կվերցնենք այս շատ մեծ կարիչնիվի սիրուն սումը։ Լավ, իմ այսօրվա բլբլոցը այսքան էր, դուք էլ գնահատեք լուքս 1-ից 10 բալային համակարգով, բայց ոնց որ այն մյուս շալվարով ավելի սիրուն էր։